Դե ես հա, ես այդ կադրը չեմ տեսել, բայց ասեցին, որ հա ինչ որ դեղորայք էր ընդունում, երևի որ նյարդերը մի քիչ հանգստացնի, փաստորեն այդ ձեր ծրագրի կրթվելը նորաձև ա, ծրագրի կարգախոսը փոխեք եւ առաջարկում եմ դնել համբալը նորաձև ա։ Փաստորեն ձեր կարգախոսը փոխեք, համբալը նորաձև ա, որովհետև ձեր կիրթ ամուսինը, որը ես որքան տեսա բոլոր բնակավայրերում, մասնակցում ա ձեր կազմակերպած դասընթացներին, ի դեպ Բերդ բնակավայրից շատ հետաքրքիր տեղեկատվություն փոխանցեցին, որ գնացել էր մի երկու օր առաջ Բերդ, բռնի ուժով մարդկանց բերման էին ենթարկել Բերդի դահլիճում հանդիպման, դահլիճի կեսը դատարկ էր, հանդիպումից հետո մարդ ու կին ասել են՝ ինչ հարցեր ունեք, պատկերացնում եք, բռնի բերման ենթարկվածներից գոնե մեկը, գոնե մի հատ ձևի համար մարզպետներ, համայնքապետեր, որ մարդկանց քշում եք հանդիպման,